Ամեն տարի մեկ օր աշակերտներն ու ուսուցիչները փոխում են իրենց տեղերն ու պարտականությունները Սայաթ Նովայանվան համար ուտավակ դպրոցի տնորենի պաշտոնում այսօր Աննա Դավթյանն է։ Աշխատանք է եկել հսկելու բոլորի աշխատանքը լինելու է խիստ։ Առավոտյան անցկացված փոքրիկ խորհրդակցության ժամանակ տեղեկացնում է այս մասին, նաև հորդորում օրվա մանկավարժներին ամենայն պատասխանատվությամբ վերաբերվել իրենց աշխատանքին։ Աննան Քաջատղյակ է նաև իր տնորենի պարտականությունների մասին։ Տնորենի պարտականություններն են հրահանգավորել բոլոր աշխատակիցների աշխատանքը, հատկապես ուսումնական գծով փող տնորենի և տնորենի կրթական աջակցության գծով տեղակալի նրանց աշխատանքը հրահանգավորելն է, ապահովել աշխատանքային կարգապահությունը և սովորողների գիտելիքների յուրացման մակարդակը, որակը պահպանելը և իհարկե այդ ամենի համար պատասխանատվություն կրելն է նրա բուն պաշտոնը։ Ինքնավարությանը մասնակցում են միայն ավագ օղակի աշակերտները։ Աննա 12-րդ դասարանում է սովորում, ինքնավարությանը մասնակցում է արդեն 3-րդ անգամ։ Մեր ինքնավարության անցկացման հիմնական նպատակը մասնագիտական կողմնորոշումն է, այսինքն այսօրվա միջոցով մեր աշակերտները փորձում են կայանալ որպես մանկավար և հասկանալ, արդյոք նրանք կարող են լինել աշխատել որպես ուսուցիչ կամ դասղեկ, արդյոք թե ոչ։ Սայաթ Նովայանվան համար ուտավակ դպրոցում ինքնավարության ավանդույթն արդեն 13 տարեկան է և բոլոր այս տարիներին աշակերտներն ամենայն պատասխանատվությամբ են վերաբերվել այս օրվան։ Ինքնավարության օրը արդեն անցեկաց մեր 13-րդ տարին, 13 տարեկան է մեր ինքնավարությունը, նպատակը մեկն է՝ ունենալ հայրենիքի համար պատրաստված քաղաքացի, հասարակության պիտանի քաղաքացի։ Այսօր մենք օգնում ենք մեր քաղաքացուն ճանաչի իր ինքնությունը։ Դպրոցին գծված ոստիկանին փոխարինող աշակերտուհին ևս այսօր կարևոր առաքելություն ունի։ Այսօր ես դպրոցի համար, կարելի ասել, ոստիկան եմ, փոխարինում եմ ընկեր Մոսինյանին։ Այսօր մենք մեր հարգարժան պարոն Ալավերդյանի հետ կանցկացնենք հարցախույս, մի մասը ավագ դասարանը, մյուս մասը փոքր դասարաններում, կտևի 5 րոպե, որի արդյունքում մենք կպարզենք, թե աշակերտները որքանով են տեղեկացված իրենց իրավունքների մասին, ինչքանով են նրանց հարաբերությունների պետությունների և կազմակերպությունների հետ ճիշտ, նմանատիպ այլ հարցեր։ Պետք է այնպես անենք, որ աշակերտները կարողանան իրենց մեջ գտնել այն հմտությունները, այն կարողությունները, որպեսզի հետագայում կարողանան կառավարել ավելի մեծ կառույցներ, կշրջենք դասարաններով, կստուգենք ինչպես է դասղեկի ժամերը անցնում, և երևի ամեն ինչ նորմալ կանցնի։ Դասասենյակներում տարբեր առարկաներ դասավանդում են կրկին աշակերտները, իրականացվում են նաև դասալսումներ։ Վաղվանից կրկին աշակերտները կլինեն աշակերտական նստարաններին, դպրոցի մանկավարժներն ու ղեկավար կազմն էլ իրենց տեղում։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։